Խորհրդային տարիներին ինչպես տնտեսության շատ ճյուղերում, շինարարությունում ևս նախապատվությունը տրվում էր քանակին։ Շատ կարճ ժամանակահատվածում մի ողջ քաղաքի ծնունդը համարվում էր օրինաչափություն, իսկ հավանականությունը, որ ընդամենը րոպեների ընթացքում 363 մեծ ու փոքր բնակավայրեր կարող են աղետի գոտու վերածվել, չէր տեղավորվում նույնիսկ վատթարագույն կանխատեսումներում։ Բայց եղավ։ Դեկտեմբերի 7-ը եկավ շատ թանկ գնով հիշեցնելու, որ սեյսմավտանգ գոտում ենք ապրում, որտեղ շինարարության ոլորտում անփութությունը հանցագործությանը հավասարազոր։ Երկրաշարժին հաջորդած օրերին աղետի հետևանքներն ուսումնասիրող հատուկ հանձնաժողովի եզրակացությունը դաժան էր, բայց իրական հիմքերով, նյութական եւ որ ավելի ցավալի է մարդկային կորուստների նման մասշտաբները նաեւ շինարարության ոլորտում արկա իրողությունների եւ մոտեցումների հետևանք են։ Այն ժամանակ այդ բոլոր կարծիքները ես իմ մեջ մի քիչ անալիզ էի անում, ես կասեի, որ որակն էլ կաղմ էր։ Թերագնահատված էր տարածքի սեյսմիկ վտանգի հավանականությունը, հաշվի չէին առնված տեղանքի ինժեներա-երկրաբանական պայմանների առանձնահատկությունները, անտեսված էին սեյսմակայունության նորմերը։ Դեռ ավելին, 1980-ականներին շինարարությունում սեյսմակայունության շեմը վերանայվեց եւ իջեցվեց 1 բալով 7-8-ի փոխարեն։ Եվ դա այն դեպքում, երբ բնության հարվածի ուժգնությունը Սպիտակում գնահատվեց 10, Ստեփանավանում 9, Կիրովականում 8-ից 9 բալ։ Ութսունութի դեկտեմբերի 7-ը սահմանագիծ դարձավ շինարարությունում քանակի եւ որակի միջև ընտրության հարցում։ Ոլորտի վերաբերյալ տասնամյակներով ամրացած պատկերացումները սրբագրվեցին։ Հիմնադրվեց սեյսմիկ անվտանգության համակարգ, վերամշակվեց սեյսմիկ քարտեզ։ Հայաստանի Հանրապետությունը ընդգրկվեց 9-ից 10, իսկ Արցախը 8-ից 9 բալ ուժգնության գոտիներում։ Օրակարգ մտավ ողջ բնակֆոնդի հետազոտությունը։ Մինչև 90 թվականը կառուցված բոլոր շինությունները մտնում են 7 բալ ուժգնության տակ, արդեն հասկանալի է, որ դրանք սեյսմակայունության, սեյսմազինվածության բարձրացման կամ վերակառուցման խնդիրներ ունեն։ Ժամանակի հրամայական դարձավ նաև սեյսմակայուն շինարարության նորմերի վերանայումն ու թարմացումը։ 88-ի հիշողությունները բոլորինս են, դասերը շինարարներինը։ Աղետից ապահովագրված չէ եւ ոչ մի շինություն, բայց նորակառույցները բնության հարվածների դեմ ավելի կայուն կլինեն, վստահեցնում են շինարարության պատասխանատուները։ Նոր պահանջներին համապատասխան սեյսմակայունության նորմերի պահպանումը նախագծանախաշվային փաստաթղթեր կազմելուց մինչև շինարարության ավարտ սկզբունքը պարտադիր է կառուցվող ցանկացած շինության համար։ Հիմնական շեշտը դրվում է կոնստրուկցիաների ամրացման վրա։ Կա սեյսմիկ ուժգնության համար հատուկ հաշվարկային բանաձևեր, որոնք ասենք նախագծելիս այդ բոլորը հաշվի է առնում։ Մասնագիտությամբ շինարար բաժնի վարիչը վստահեցնում է, ինքն ու իր գործընկերները հաճախակի են լինում նաև հանրապետության շրջաններում։ Բոլորովին վերջերս անձամբ է եղել մայրաքաղաքի այս շինհրապարակում։ Ստուգել է կառուցվող բազմաբնակարան շենքի հիմքի բետոնային աշխատանքների որակը։ Ստուգել ենք հիմքի երկաթբետոնի կոնստրուկցիաները, դրանց ամրությունը, դրանց որակը, համեմատել նախագծայինին, բարձրացնել, որ համապատասխանում է նախագծային մակնիշին։ Քաղաքաշինարարությունից էլ վստահեցնում են հսկողության տակ է ոչ միայն բետոնի, այլև մյուս շինանյութերի համապատասխանությունը պահանջվող նորմերին։ Իդեպ Ուրիշ տեղեր կարող է այդ որակի այդ շինանյութերից չկա։ Յուր Աղազարյանը շինարարությամբ զբաղվել է եւ խորհրդային եւ հետխորհրդային տարիներին։ Բավարարված է շինարարության այսօրվա որակից ու այդ որակի վերահսկողությունից։ Համոզված է 28-ամյա վաղեմության վնասները այդչափ զարհուրելի չէին լինի, եթե ժամանակին շինարարության որակը ինչպես հարկն է հսկվեր։ Բավարարված է նաեւ շինարարների սեյսմավտանգության մասին իրազեկվածության աստիճանի բարձրացման ուղղությամբ տարվող աշխատանքներից։ Մեր մոտ քաղաքացիող շինարարները երբ որ գնում են ատեստավորման կամ վերապատրաստման անպայման դասախոսություններ են լսում այդ թեմաներով, սեյսմիկայի թեմայով, սեյսմակայուն շինարարության թեմաներով։ 88-ի դեկտեմբերի 7-ը արցախցիների համար կրկնակի ծանր էր։ Շարժումն արդեն իր բարձունքում էր։ Արցախում հակահայկական բռնությունների ալիքը հասունանում էր եւ հանկարծ այդ օրհասական պահին նման հարված է ստանում Մայր Հայաստանը, որը միացում կարգախոսով ոտքի կանգնած արցախահայության հույսն ու ապավենն էր։ Ամեն տարի դեկտեմբերի 7-ին մարդաշատ է լինում այս հրապարակը, բայց արցախցիները իրենց աղետյալ հայրենակիցների կողքին էին մինչև հուշարձան կանգնեցները։ Ասլան Գրիգորյան առաջամարտիկներից էր, 88-ին աղեկավարում էր տուրակումբը, որի անդամները սովոր էին արտակարգ իրավիճակներում մարդկանց օգնության հասնելուն։ Դեկտեմբերյան բոթը լսելուն պես պատրաստ էին աղետի գոտի մեկնել։ Карабах должен поехать, оказать помощь Армении, потому что
Это одно и то же. Ստեփանակերտում երկրաշարժից տուժածներին օգնելու շտաբ բացվեց, որը կոորդինացնում էր աղետի գոտում արցախցիների փրկարարական եւ շինարարական աշխատանքները։ Բայց Ադրբեջանը հավատարիմ մնաց իր տմարդ տեսակին նույնիսկ այդ պահին, երբ Հայաստանը դարձել էր համամարտկային գթասրտության կենտրոն։ Աղետի գոտի շտապող արցախցիների համար Հայաստան հասնելը դարձել էր լուրջ փորձություն։ Когда мы доехали до границы Азербайджана и Армении, нас там задерживают, не пускают, что мы проехали. А там землетрясение, мы знаем, что каждая секунда это жесть человеческая, надо спасать. Спустя, не помню, 3 или 5 часов нас уже пропускают. Լենինականյան տեսարանները հավերժ կմնան փրկարարի սրտում ու մտքում։ Տեղում տեսնելով աղետի իրական մասշտաբները համոզված է շինարարության մեջ որակի հաշվին խնայվածը կյանքի գին ունի։ Прочно, если был бы бетон, прочное строительство, там сейсмопоясы и так далее, вряд ли мы бы столько потерь бы дали. Մենք ապրում ենք սեյսմավտանգ գոտում, այսօր էլ ոչ ոք ապահովագրված չէ բնության հարվածներից։ Դիմակայելու միակ միջոցը հնարավորինս դրան պատրաստ լինելն է։